դեպքեր, տարեթվեր, որոնք հուշ են պատմության ձևով, և լեգենդար անուններ, որոնց մասին խոսելիս մի պահ դադար ես տալիս, իմի բերելու նրանց գործած հերոսական սխրանքները, որոնք կարծես չեն տեղավորվում մարդու մտքի և պատկերացումների մեջ։ Սովետական արտաքին հետախուզության պատմության էջերում փայլատակվում են նաև հայ ժողովրդի փառապանձ զավակների անունները։ Այդ ցանկում ոսկյա տառերով գրված և իրենց հաստատուն տեղն են գրաված սովետական միության հերոս, անլեգալ հետախույզներ Գևորգ Վարդանյանի և նրա կնոջ մարտական աստղի շքանշանակիր Գոհար Վարդանյանի անունները։ Այս լեգենդար զույգի անունները բացահայտվելու ու հետախուզական գործերը գաղտազերծվելու իրավունք տրվեց 2000 թվականին միայն Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից։ Գևորգ Վարդանյանը խորհրդային երրորդ հետախույզն է լեգենդար Ռիխարդ Զորգեից և Նիկոլայ Կուզնիցովից հետո, որ արժանացել է խորհրդային միության հերոսի բարձրագույն կոչմանը և առաջինն է, ով ստացել է հերոսի աստղը կենդանության օրոք, և ոչ թե պատերազմի ժամանակաշրջանում, այլ խաղաղության օրոք 1984 թվականին։ Իմ արմատներս Պարսկաստանից ակալես, որտեղ ծնողները Սալմազ գյուղից Ուրմիայի լիճի մոտ ընդեղից են, բայց փոքր ժամանակվանից 8-10-12 տարեկան էին, որ նրանք եկան Ռաստով։ Ժամանակ մայրը ուղարկեց, որ այդտեղ մարդ դառնա էլի, այնտեղ չոբան էր, խեղճը։ Ականավոր հետախույզը ծնվել է 1924 թվականին Դոնի Ռոստովում, Անդրեյ և Մարիամ Վարդանյանների ընտանիքում։ Հայրը պարսկահպատակ էր, լինելով նվիրյալ հեղափոխական, պատրաստ էր անելու ամեն ինչ հանուն սովետական կարգերի հաստատման։ Անդրեյ Վարդանյանը ձեթ արտադրության գործարանի տնօրեն էր և միաժամանակ գործակցում էր սովետական արտաքին հետախուզության հետ, և 1930 թվականին նրանց առաջարկով թողնում է ԽՍՀՄ-ը և հաստատվում Իրանում։ Այնտեղ նա հաջողակ գործարարի դիրք էր գրավել և օգտվելով այդ վիճակից ստեղծում է լավ կապեր ու ծանրակշիռ հեղինակություն հասարակության մեջ։ 23 տարի Իրանում նա աշխատում է սովետական հետախուզության մեջ։ Լինելով հայրենասեր և նվիրված սովետական կարգերին, նույն ոգով էլ դաստիարակել էր երեխաներին։ Մինչև 6 տարեկան մնաց այնտեղ, մինչև 1930 թիվը, իսկ հետո ծնողներս գաղթեցին Պարսկաստան, ես էլ հետները գնացի։ Այնտեղ սովետական դպրոց կար առաջ այդ թվականներին, 30 մինչև 33-ը սովետական դպրոց եմ գնում։ Հետո 33 թվին սովետական դպրոցները փակեցին, այնտեղ ստեղծվեց Ռուս-Կարմյանսկա գիմնազիա, որտեղ ռուսերեն էին դասավանդում և հայերեն։ Այնտեղ է սովորեցի մինչև 7-րդը, 6 ավարտեցի, հետո տեղափոխվանք Թերան։ Թերան, որ եկանք, այնտեղ արդեն հայկական դպրոցները փակել էին։ Ստիպված եղա պարսկական դպրոց գնալ շարունակել, իհարկե դա շատ ազդեց իմ բանիս վրա, որտեղ տարիները կորցնում եմ, բայց հետո ոչինչ, ժամանակին ամեն ինչ վերջացրեցի։ Հոր գործունեությունից ոգեշնչված Գևորգը դառնում է հետախույզ։ 19 տարեկանում իր հասակակիցների հետ միասին, որոնց թվում էր նաև իր ապագա կինը, այն ժամանակ 17-ամյա Գոհարը, նրանք օգնեցին տապալել ֆաշիստական Գերմանիայի դավադրությունը ուղված ԽՍՀՄ-ի, ԱՄՆ-ի և Մեծ Բրիտանիայի ղեկավարների, Ստալինի, Ռուզվելտի և Չերչիլի ֆիզիկական ոչնչացմանը 1943 թվականի Թեհրանի գագաթնաժողովի ժամանակ։ Գոհարիկին ճանաչում եմ 13 տարեկան հասակից, շատ աշխուժ աղջիկ էր, ու միամգամից գրավեց էր բան ուշադրությունը, ու աչկը վրեն էր, քիչ-քիչ, երբ որ մեծացավ, եղավ 16 տարեկան, իրանը քաշեցի իմ խումբը, հենց որ ինքը 42 թվից իմ խմբի մեջ ա եղել, մինչև հիմա։ Բարի դու կրեսան։ Այս շատ լավ է։ Շատ էլ լավ ես։ Չանիկա։ Настройся, настройся. Ай, նայեք ինչա նշանակում։ Այս սայա ձեր թիմը, սայա, հիմա որ դուք ընդեղ եղեք, նշանակում կամանդա։ Թիմից բացակայում է։ Она не зря привела тут, чтобы уговаривали компанию. Ну, я компанию, видишь, свою. Силы ревизор. Калли он у меня так. Тесе компанер, вор Георгиевича има чи узум аси. Ինչ որ ոնց էր, ոնց էր ձեզ համոզում, որ սենց կա իրավունք։ Կապուխաշվը, ոնց էր անում, ոչ մի բան, մենք միասին, որ ծանոթացանք, գալիս էին, մեզ մոտ գնում էին, երեխաներ էինք,
ես 13 տարեկան, ինքը 15 տարեկան, 2 տարի տարբերություն ունեինք իրարից։ Հետո միշտ գալիս գնում էին, վերջերս արդեն երբ որ քիչ-քիչ ինձ գործեր էր տալիս, ես էլ առաջ ես էլ եմ հասկանում, որ դեր եղբայրս էլ էր ընդ մեջը, թե չէ որտեղից ես իմանայի։ Հետո հավաքույտներով, որ հանդիպում էին քեֆերի մեջը, տարեդարձների մեջը, քաղաքից դուրս էին գնում պիկնիկ, բա այդպես քիչ-քիչ մենք իրար սկսեցինք սիրել։ Եվ դրանից հետո այդպես կապնվեցինք, թե աշխատանքը, թե մեր հարաբերությունը, մինչև 46 թիվը, 46 թվին մենք ամուսնացանք։ Որտեղ ամուսնացանք? Թեհրանում։ Թեհրանում։ Թեհրանում հայոց եկեղեցում ամուսնացանք և շատ մեծ հարսանիք էր։ Հետո երբ դեր հայրը հարցը տալիս, ասում է, դուք պատրաստ եք ընդունել Գոհարին ինչպես կին ձեզի, Գևոր ասում է, այո, շատ կամաց, ասում ես ձեզ չլսեցի, բարձր ասեք, Գևոր կամաց, այո, ոչ չբրղաղեց, ամբողջ ժողովուրդը թուլացել է ինձ ծանից ասել։ Ոտակ ուտնազվել է, և մենք այդ ժամանակվանից միասին այդպես ապրել ենք շատ լավ։ Համերաշտ։ Դա, ես միշտ ասել եմ, ես բախտավոր կին եմ, որ ինձ մոտ ամբողջ կյանքս այդպես լավ մարդ է։ Նմանապես։ Ես ես նաև պարտանում եմ իրոք, իսկ եղել է պարել, որ վիճեք իրար հետ, կա չհամաձայնվեք։ Իհարկե, բայց կյանքա։ Մենակ չենք ձեզ էլ իրար։ Այդ է պարտանում։ Մեր ամբողջ փաթաքը կար դասնել Հայաստան, երբ որ եկանք անմիջապես 51 տվին ընդունվեցին Բրուսելի ինստիտուտը և ավարտեցինք այնտեղ։ Նրանից հետո անմիջապես մեզ հրավիրեցին Մոսկվա և մենք գնացինք, բայց մենք ուզում ենք բարձրագույնը ունենայինք։ Ես ֆրանսերեն էի ժամանակ սովորում Թեհրանում, եկա ինքը անգլերեն էր, բայց հետո ես փոխեցի, եկա անգլերական, որ միասին լինենք։ Ոտակուտ բոլը, տակ շո ենտեղ ենք, մենք մեր սնդուկ ունենք, պատրաստում ենք, իսկ հագուստը Հայաստանի համար, դեր չտանք Հայաստանի համար, մեր ամբողջ խելքը, միտքը հայրենիքն է, մենք շատ հայրենասեր ենք եղել։ Вы понимаете, если вы, ну, а как же? Если тут херу клинет, армяне, армяне остаются. Нет, родина всегда родина остается. Երկրորդ աշխարհամարտի տարիներին Հիտլերի ծրագրերում Իրանին կարևոր տեղ էր հատկացվում, առաջին հերթին նավթի և կոմունիկացիայի առումով, և այն ժամանակ երկրում կային մոտ 20,000 գերմանացիներ, զինվորական հրահանգիչներ, հետախույզներ ու բազմաթիվ գործակալներ։ Պատերազմը սկսվելուց հետո Խորհրդային Միությունը չէր կարող հանդուրժել Իրանի ներխուժումը դրա մեջ, ինչից ձգտում էր Գերմանիան։ Բացի այդ, Իրանի տարածքը ակտիվորեն օգտագործվում էր գերմանացիների կողմից ԽՍՀՄ տարածքում լրտեսական դիվերսիոն գործունեության համար։ Իրանում խորհրդային արտաքին հետախուզության ռեզիդենտի Իվան Աղայանցի առջև դրվեց խնդիր՝ բացահայտել գերմանական գործակալներին։ Հենց դա էր առաջին հանձնարարությունը, որ ստացավ 19-ամյա Գևորգ Վարդանյանը, օպերատիվ ծասկանունը՝ Ամիր։ Գևորգ Վարդանյանը հիշում է իր առաջին հանդիպումը Իվան Աղայանցի հետ։ Նա պատմում է. «Ես գնացի հանդիպման սովետական կապավորին. Հետո բավական ուշ իմացա, որ դա Աղայանցն էր, սովետական լեգենդար հետախույզը. Նա խիստ էր ու միաժամանակ բարի. Ես նրա հետ երկար ժամանակ աշխատեցի, մինչև պատերազմի ավարտը. Ինձ հետախույզ դարձրեց հայրս ու Աղայանցը. Փառք ու պատիվ նրանց», երախտագիտությամբ հիշում է նա։ Մենք արդեն աշխատում էինք այնտեղ մոտ 3 տարի, 40 թվականից, հետո էլ արդեն իմացանք, որ կոնֆերենսը պիտի գնա այնտեղում, մենք մեր խումբը գուարնել այդ խմբի մեջ էր, մեզի ասացին, որ մենք պետք է մասնակցենք, որ ստեղծենք անվտանգության այդ կոնֆերանսի շուրջը, մեզի հաջողվեց այդ բանը, մենք կարողացանք կանխել առաջի դեսանտը, որ իջացրեցին այնտեղ ֆաշիստները, ռադիստները էին 6 հոգի, նրանք կապնվան Բերլինի հետ և ուզում էին պլացդարմ ստեղծել, որ արդեն մյուս խումբը կար, որին պետք է ղեկավարեր Սկարցենի, հայտնի տերորիստ, շատ սիրված էր Գիտլերի կողմից, այն որ Մուսոլինին ազատեց պարտիզաններից Աբրուցի 43 թվին, նա պիտի կար, կամ սպաներ այդ 3 հոգուն, կամ էլ
կակավարիցը պախիտից է։ Դե մենք մենակ չէ ենք ամբողջ դեսպանատան որ կապուներ հետա խուզության հետ, բոլոր աշխատում էին, կարողացալ առաջ հետ ռադիստներին բռնել, ստիպել իրանց, որ Բերլինի հետ կապնվեն մեր թելադրության տակ, մենք իրանց ասեցինք, որ իրանք լուր տան Բերլին, որ նրանք բռնվել են, որ Բերլինը չկարողանա արդեն երկրորդ բանը ուղարկի, որտև իհարկե մենք լավ կհանդիպեինք այդ Սկարցենին, ոչ մի բան չէր կարողանա անել, բայց մեր կողմից շատ զոհեր կարող է լինել։ Դրա համար մեր այդ խաղը լավ ավարտեց, որ Բերլինը հավատաց, որ եթե կան կընկնեն, կոնֆերենս հանցավ շատ հաջող, և եթե որևէ մեկը 43 թվի ֆիլմը տեսել է, Թեհրան 43, այնտեղ միակ բան ճիշտ բան այն էր, որ կանալիզացիա մտնեին դեսպանատունը, Չերչիլի 69 ամյակներ տոնում էին, երեքն էլ ընդեղ էին, Ստալին, Ռուզվելտ չէ, պետք է ինքը մեր խուժեր ընդեղ, բայց հետո կանխեցին, ու վեր տա։ Երեք։ Держи крепче. А чичу, та на умок. Я рефта. Давай. Все, теперь ждите. Ոստիկանությունը երբ որ ինձ ձեռնաբալեց, որտեղ են մեր երկու տղերքը արդեն «Просветились», ես չեմ համ ինչպես հայերեն ասել, ուրեմն ես ասացի, ես հա, ես ընկերություն եմ անում իրանց հետ, բայց ես չեմ անում իրանք ինչ գործով են զբաղված, ասացի, ասում եմ պետք է իրանց գտնել, դե կտա, գտնենք իրանց, ասացի, ես ձեզ կօգնեմ, որտեղ են ապրում, դե ես արդեն գիտեմ, որ իրանք ստեղ են, արդեն գնացինք ուրեմն ես կոմենքով տները ցույց տվամ, բայց ես հետո ուրիշների տները սկսան բռնել ուրիշներին, որտեվ ավելի ասեցին, նրանք մոտ էին իրանց հետ, ես ընկերություն էինք անում, հենց որ երբ որ բոլորի մեր 7-8 հոգեր ինձ հետ բանդ նստեցին, ես նրանցից ամեն շուտ ես դուս եկա, ես 3 ամիս նստեցին, նրանք 6 ամիս, 8 ամիս նստեցին, որտեվ լավ վրաները նստված էր։ Բարձրագույն ավարտելուց և հատուկ պատրաստվածություն անցնելուց հետո նրանք երկար տարիներ անլեգալ գործունեություն ծավալեցին աշխարի տարբեր երկրներում, ծպտված տարբեր անուն ազգանունների տակ։ Նրանց կատարած գործերը անհնարին են ներկայացնել, և դրանք երբեք էլ չեն բացահայտվի։ Իսկ այն, ինչ կարելի է ասել, արդեն ասվել և բացահայտվելու իրավունք է ստացել։ Գևորգ և Գոհար Վարդանյանների անունները ու գործունեության մի մասը գաղտնազերծվել է 2000 թվականին Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզական ծառայության կողմից։ Միայն Եվրոպայում աշխատելու տարիներին նրան գաղտնազերծել են ՆԱՏՕ-ի տասնյակ բազաներ, բարեկամական կապեր հաստատել տարբեր երկրների բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Վարդանյանները մի քանի տարի աշխատել են Իտալիայում, ուշադրության կենտրոնում պահելով ՆԱՏՕ-ի հարավային կորպուսը։ Այնտեղ նրանք ձեռք են բերել լայն կապեր և հասել հասարակական բարձր դիրքերի։ Անձամբ ծանոթ էին երկրի նախագահային, նախարարներին, մտերիմ հարաբերությունների մեջ էին տարբեր երկրների ղեկավար պաշտոնյաների, ամերիկյան ծովուժի ղեկավարության, ադմիրալ Ստենսֆիլդ Թերների հետ, որը դարձավ կենտրոնական հետախուզության վարչության տնորենը։ Այս կապերը հետագայում օգտակար եղան Վարդանյաններին Միացյալ Նահանգներում անլեգալ հետախուզական գործունեություն ծավալելու համար։ Որ երկրում, որ աշխատել ենք, պատմում է Տիկին Գոհարը, ձեռք ենք բերել բարեկամներ, բայց երբեք նրանց չենք օգտագործել մեր աշխատանքներում, բնականաբար նրանք չեն իմացել, թե ովքեր ենք մենք իրականում։ Գաղտնիքը նրանում է, որ մենք ապրում ենք ինչպես սովորական նորմալ մարդիկ, որպիսի հատուկ ծառայությունների տեսադաշտում չհայտնվենք, պետք է լինեինք սովորական և շրջապատի հետ ունենայինք լավ հարաբերություններ։ Եղել են նաև դժվար պահեր, ծայրահեղ իրավիճակներ, կապված անսպասելի հանդիպումների հետ, և մենք ստիպված էինք եղել մի քանի անգամ փոխել մեր փաստաթղթերը։ Երբ փոխում ես փաստաթղթերը, փոխվում է և ողջ կենսագրությունը։
Այստեղ մեծ վտանգը նրանում է, որ անսպասելի հանդիպում ես այն մարդկանց, ովքեր քեզ գիտեն ուրիշ անունով։ Ցավոք, այդպիսի պահեր 3 անգամ ունեցել ենք։ Ոչ մի հետախույս զենք չի գրում։ Եթե նա զենք ունենա, ուրեմն նա կիլեր է, մարդասպան։ Հետախույզը պետք է գլխով աշխատի։ Ես երախտապարտ եմ իմ անգլիական հետախուզական դպրոցին այն գիտելիքների ու հմտությունների համար, որոնք ստացել եմ և որոնք շատ օգտակար են եղել իմ հետագա գործունեության համար։ Հատկապես գնահատում եմ բրիտանական հետախուզության զգուշավորությունն ու հեռատեսությունը։ Այս ամբողջ տարիների ընթացքում ես երբեք չեմ եղել Մեծ Բրիտանիայում, որովհետև հետախուզական դպրոցում ինձանից վերցրել էին իմ մատնահետքերը, բնականաբար ինձ համար սարքել անձնական գործ։ Գիտենալով անգլիացիների բծախնդրությունը, մենք պարզապես պարտավոր էինք բացառել նույնիսկ ամենաաննշան ձախողումը։ Աղջիկ եկավ Չերչիլի թոռը, այստեղ ես էլ հանդիպեց։ Երկուտեղից գրեց մեր պրեսբյուրոյին, ասաց, որ ես ուզում եմ կամ շնորհակալություն հայտնեմ, որ նա իմ մեծ պապիկիս փրկել է, իրանք համաձայնություն տվեն, մենք հանդիպեցինք պրեսբյուրոյում, ինքը եկավ շատ մեծ խմբի հետ, նկարիչ, բան, կինոռեպորտեր, բան, դե իհարկե իր շրջապատը պարզ էր, ովքեր էին, իրանց բանից էլ կար, նա եկան, նկարեցին, շատ ջերմ ընդունվեց, մենք էլ շատ ջերմ իրան ընդունեցինք, որտեվ ես իրան ասի, ես շատ շնորհակալ եմ, որ դուք այդ քայլ արել եք, որ եկել եք այդքան ճամփեն, բան, հետո խեղճի ստիպում եմ 3-4 ամկամ ինքը իջավ ներքև, այնտեղ 20 աստիճան է բարձրացավ, որ ինձ իր նա։ Հետո այնտեղ ֆիլմ են հիմա նրանք վերցնում, անունը ֆիլմի «Մեդվեդь ի Տիգր», «Մեդվեդը Ստալինն է, Տիգրը Չերչիլն է»։ Իսկական երջանկություն է, երբ գիտակցում ես, որ դու օգտակար ես եղել հայրենիքիդ։ Ես երջանիկ եմ, որ ամբողջ կյանքս աշխատել եմ ամուսնուս հետ հետախուզությունում և պարտքս կատարել հայրենիքիս առաջ։ Մենք ոչինչ ենք առանց հայրենիքի։ Դա միայն կարող է զգալ այն մարդը, ով եղել է նրանից հեռու, հուզմունքով ու նաև հպարտությամբ ասում է տիկին Գոհարը։ Եվ իրոք, մարդն ինչքան պետք է նվիրված լինի իր երկրին ու գործին, հանուն որի իրեն զրկի ամենամեծ երջանկությունից, զավակներ ունենալու բերկրանքից։ Մենք այն ժամանակ իրավունք չունեինք, ինչու իրավունք, մենք այսինքն չենք ուզում, որտև չենք ուզում վտանգության տակ ենթարկել, մենք արդեն վտանգավոր գործի վրա ենք աշխատում, նրան կարող էին տուժվել։ 2004 թվականին Վլադիմիր Պուտինը անձամբ հանձնում է հայրենիքի առջև արժանիքների համար 4-րդ աստիճանի շքանշանը ԽՍՀՄ պատվավոր չեկիստ գնդապետ Գևորգ Վարդանյանին։ Պատիվ ու օրհնություն հայ ազգին ու փառք Գևորգ և Գոհար Վարդանյաններին, հայ ազգի այդ փառապան զավակներին։